տարածաշրջանային որևիցե ֆորմատից դուրս մնալը, չմասնակցելը չեմ կարծում, որ ճիշտ տրամաբանություն կլինի, եւ չեմ բացառում Հայաստանի պատվիրակության մասնակցությունը Բաքվում տեղի ունեցող կամ ունեցող գալիք ինչ-որ նախատեսված միջոցառմանը, եւ կարծում եմ, որ այդ այլևս քննարկելի հարց չէ։ Այսինքն մենք ինչ ենք քննարկում նման հարցեր տարածաշրջանային այս իրավիճակում։ Եթե կան ինչ որ պրոբլեմներ, մենք այդ պրոբլեմները կբարձրաձայնենք։ Օրինակ ինձ համար պրոբլեմ է հանդիսանում պահվող անձանց գերիների առկայությունը, բայց կարծում եմ դա նույնպես քննարկելի եւ ինչպես նախկինում քննարկելի եւ լուծելի հարց է, բայց չմասնակցել իմ կարծիքով ուղղակի չի կարելի։